Միջոցներով սովորի։ Շնորհակալ։ Խնդրեմ։ ABC մեդիայի հարգելի հետևորդներ, Ամիրյան Զաքյան խաչմերուկում սրբազան պայքարի մասնակիցները ողջունում են Բագրատ Սրբազանին և հիմա շարժվում են դեպի Հանրապետության հրապարակ, որտեղ քիչ հետո մեկնարկելու է հանրահավաքը։ Հեսա որ մոդիկանը, հա, ոկե։ Նորմալ է, տենց հա, հա, ոչ ինչ պիտյատորը։ Մի բարկյան չնտարձեք, հա։ Բա ես, ես մի լապություն աստյովություն։ Ես իրե հայում, արեկից, արեկից, ոնց է վիճակն դեր։ Thank you.